Եկել ենք այլասկա առնելու, գիտեմ այսօր կվեկալենք թե վաղը, բայց այս սպիտակն է գոզում, հիմա ինձ սպիտակ թե կրեմավի, սև չէ, եսի լավն է, թափուկ աշատ, ինձ դուրայք է, Սլավնա։ Բայց չեմ կերտում, անում որն եմ ուզում։ Պրկեք։ Կլոմն է։ Ուշ, ճորդի։ Իսկ սրա հայ, սմոկ կարիչնիվին։ Ես թե կարողանում ենք ընտրենք, հիմա հետեկանք ես գույթի դրա։ Կարամ չեմ մի հատ կշեմ գնամ ընդագա։ Չեն խանութում պրագույկ եմ հել է, որ տեսնեմ ուզում եմ չեմ մատրազղի հանեցինք։ Սիրուն եմ։ Ուֆ, даже да. Все, ты тоже. Վերջը որոշեցինք, վերցնում ենք պատովկարին անում արդեն թագեն, ես կարամ դեմ շոկոլադից ուտեմ, են գտնվում ենք համել ասեմ ծման, ենքան շատ է տեսականին, ենքան շատ, որ չես կենտրոնանում որ մեկը, բայց դե ինձ ես դատան ավելի դուրևեք է, այս սրանք, բայց դե են գույնը վերցրեցինք, մտածելով, որ ավելի քիչ կեղտոտվի։ Առաջին քայլը կատարեցինք, վաղն էլ կգնանք բանը վերցնելու, իհարկե եսի կկպցնեմ վաղվա վլոգին, ոչինչ, կարավաթը ու մնացած բաների, ուշկերը սուղսուղոցել։ Հաշեցինք եսօր կանք աղջական լելապնենք վերջապես սաճուս կտամար սիրուն ես մենք ընտրել ենք այսը որը մենասնսի այս ռեշպությունը Ուրեմն եկել ենք պուջուրի համար շորետ առնելու Հիմա տեսնեմ ինչ սիրուն բաներ կգտնեմ, որ ուզում ես ամեն ինչը օրնես, գնես, բոլորը, ամբողջում։ Սա տեսնեմ, որ տեղից ենք սկսում։ Որ հատված ենք սկնում, հարի։ Բողոք։ Դենք ասա։ Կամ փոքր հացուպեր, շարունակենք, որ գնում ես, ուզում ես սա առնես, բայց Դու հասկանում ես, որ պետք չի։ Ուրեմն վերջացրեցինք, որոշեցինք շատ բան այդպես չգնենք, որ համ չմնա, համ հետաքրքիր լինի, հետո էլի գնենք, միևնույնն է քչությունը անելու ինձ թվում է։ Հիմա գնանք սալոն։ Ոյ, Աստված, ինչ եմ սենց տրամբիտակում
Գնանք սալոն, տեսնենք ինչ ենք անում։ Այսօր առավոտյան չնկարեցի, որովհետև շատ այսպես շտապ ենք դուրս եկել, որ հանգարտ չուշանայինք։ Ոչինչ, ինչև է։ Երեկվա վիդեոն միևնույնն է պետքա կպցնեմ այսօրվան, որովհետև երեք մանկասելը կարանք, այսօր մահճակալը, անկողինը։ Անկողինը, չգիտեմ, դեռ պետքա փնտրեմ սիրուն ուշ բաներ։ Մի պահ գալիք ես թվում է լիքը ժամանակ կա, բայց հետո հասկանում ես, որ ժամանակը ուղղակի թռնում է ու ոնց որ թե չես հասցնելու։ Մենք ուրեմն եկանք մեր սիրելի սալոն, իմ մշտական մատնահարդարի, իմ մշտական մամայիս մատնահարդարի դասատուի մոտ, իսկ այդպես ասեմ։ Իսկ այցիկ հրաշք սալոնը։ Ու որոշենք ինչ ենք անում։ Ես իրականում ինչ եմ որոշել եմ անեմ, քանի որ ուզում եմ հանեմ, անենք French, գնանք պոպոշ ցույց տամ, բայց մահճակալը վաղը են բերելու։ Վաղը մենք կհավաքենք, ամենահավեսին պահն է։ Այս բաժակը ես մաշվելու, եսի մեր բաժակն է մշտական, ստեղի հատուկ, յուրահատուկ, մերը, ոչ մեկի չեք տալի, չէ, բաժակը։ Ես էլ մեր վերջնական արդյունքը։ Արծանք։ Հիմա երևի գնանք տուն, չգիտեմ ինչ ունենք անելու, բայց ես ուզում հանգստանամ։ Գնանք տուն, դեռ քպան արեցինք, պատրաստվենք վաղվան, սենյակը դասավորենք, որ կարավատը պետքա հավաքենք, ուզում ենք մենք հավաքենք, էլի։ Ուրեմն Ուրեմն լուծի, ես սրճեցի, թարմացա, հետ եկա ու գիտեք ինչ եմ որոշել, ուզում եմ, քանի որ իհարկե այսպես ասած վլոգը մի փոքր բան է դառնում, այսպես երեկվա այսօրվանը ու չհաշված նրան, որ առավոտյան չհասցրեցի բացումը կատարեմ, այսպես ասած, կներեք, քանի որ առավոտյան հերթական ստուգումների գնաց է ու այդպես արագ մինչև նախաճաշեցինք, պատրաստվեցի, դուրս եկանք, կեսից այսպես մտքիցս թռա, որ պետքա բացումը սկսեմ օրվա, քանի որ այսօր լիքը բան արեցինք, բայց ոչինչ, երեկվանն էլ եմ կպցնելու այսօրվան, կլի 1, 2 և վաղվանն էլ կամ վաղվանն էլ առանձին կանեմ, գիտեք ինչ եմ ուզում եմ, ինձ կներեք ալերգիա ես համար, գիտեք ինչ եմ որոշել անենք, քանի որ մեր սենյակում մարդու կա ավելանում ու ես չեմ էլ ուզում առանձին լինի, որովհետև միևնույնն է պետքա արթնանամ, գնամ կողքի սենյակ, կերակրեմ գամ, ավելի լավ է իմ սենյակում լինի, իմ կողքը լինի, չհաշված, որ մենք այդ խնդիրը չունենք, մեծ է, ու այդպես էլ պլանավորել էինք, ուզում եմ
որտեղ որ իր համար տեղ եմ պահել։ Այ այնտեղ այն արջուկի տեղն է։ Ոք այն արջուկին արդեն պետք է այնտեղից հանեմ։ Ու այստեղ շորեր ունեմ հավաքած, որ պետք է պահվի ու մտածում եմ ինչպես անենք, որ դասավորեմ, ես այստեղ բան էի գնել, այստեղ ասպատի տոպակին չայլ, Վայլբերիսից վակում, այսպես իմ հատոց սստամ, այսպես վակումով տոպրակներ էի գնել, իհարկե դեռ չենք փորձել, իրը սարքով միասին է եղել, ու ուզում եմ այն շորերը, որ արդեն հագնելու չի, ձմեռային շորերը, այսա սկսենք հագել, հավաքենք ու պահենք, որովհետև արդեն ոտքի տակ անգնում։ Իհարկե այս անցած անգամ հավաքեցի իմ ամբողջ շորերը տարակից, քանի որ ոչ մեկ չէի հագնում արդեն։ Հա, երևի այդպես կանենք, դա ամուսինս ինձ կօգնի, որ սա անենք, չգիտեմ։ Շորերը կհավաքենք, այստեղ անկյունում սենց ջամբրուկով, բաներով, տոպրակով իր հատուկ տոպրակներ էի առա այսպիսի քառակուսի, որ շորերը մեջը դասավորվի, մահճակալի տակը դրվի, բայց միևնույն է ինքը այսպես բարձրություն է ունենում ու խանգարում է։ Դրա համար մտածեցի, որ այս վակումովը ավելի հարմար տարբերակ կլինի, բայց հույս ունենամ, որ չի փչացնի շորերը։ Իհարկե մի փոքր սենց կճմրթվի, բայց դե ինչևէ մեկը հանենք, նորից լվանալու ենք։ Դրա համար այն անկյունը, քանի որ ես տեղափոխվեցի այստեղ, մեր տանը ես ինձ հարազատ այսպես ապրանքներ ունեի, հետս բերել եմ ու ես ունեմ այստեղ այսպես նվերի տուփ, այսպես ամբողջովին երկար ծննդյանս օրը նվեր ստացած ու հիմա այնպես չի, որ մեջը դատարկ ամենի մեջ մի բան կա ու հիմա մտածում եմ ոնց այնտեղ հավաքեմ, որ իրան տանեմ այնտեղ, քանի որ այստեղ էլ պետք է այդ դարակը լինի, չգիտեմ ինչ են ասում դրան, պլյոնկայա տիպի, որ պամպերսը փոխելու համար էլի, այդ հարմար, ամենահարմար տարբերակը ինձ կլինի այնտեղ, ես այն ժամանակ մտածում էի, որ կդնեմ այստեղ, մոտավոր մի րոպե, ես մտածում էի կդնեմ այստեղ, իմ մտածելով, այստեղ մահճակալը, բայց եթե մահճակալը մոտավոր է սքանը, այդտեղ չի մնում այստեղ, դրա համար կդնենք այնտեղ, ես մեր արջուկին ամեն անգամ կդնենք անկողնում և կհանենք, կդնենք կհանենք, քանի որ ինքը իմ սիրելի արջուկն է, ապա, ու հիմա, վայ դերնի ինձի, ու հիմա, կողնես կանդեցի, հիմա այստեղ այնքան բաներ կա, ես գիտեք ինչ եմ զգացել, մի օր այսպես կտրամադրվեմ room cleaning կանենք, այսպես ասած մի կետ եմ հասկացել իմ հետ կապված, որ այն ապրանքները, ինչը որ ես կարծում եմ, որ ինձ պետք է, ես դա պահում եմ, ոչ այդքան նենց տեղ, որ չեմ վերցնի, էլի աչքի դիմացա, բայց ես այդ ապրանքները, որ չեմ կարողանում ազատվեմ, այսպես ասած, ձեռքս չի գնում գցեմ կամ, այսպես ասած, դեգնետեմ, կամ ուրիշին տամ, քանի որ ոչ թե վատ բնավորություն եմ, այլ եթե այդ ապրանքը ինձ շատ հարազատ է, ինչ-որ հիշողություն կա, չեմ կարողանում ազատվեմ, բայց եթե կան բաներ, որ ինձ ձեռքի տակ մտածում եմ, որ պետք կգա, բայց չեմ օգտագործում, այդպես պահում եմ, նույնը հագուստների հետ կապված, պահում եմ ու անցնում մոտավորապես այդպես մի ամիս, երկու ամիս ու հետո երբ որ դասավորում եմ նորից, զգում եմ, որ ես այդ արդեն երկու ամիսա ձեռք չեմ տվել, ուրեմն ինքը ինձ հաստատ պետքա կանչի ու այդպես ազատվում եմ այդ իրից, որովհետև եթե ինձ հաստատ
նույնիսկ եթե շատ հարազատ է, դա ուրիշ ձև եմ պահում, այսինքն չեմ պահում աշկից դիմաց, որ հեսա կհակնեմ կամ հեսա կօգտագործեմ։ Այդ բաները ասենց առանձին նույնիսկ իմ ճամբրուկի մեջ եթե չեմ էլ հակնելու, դա պահելու եմ, այսպես դնեմ այստեղ։ Իսկ այնպես արդեն 2 ամիս հետո ես քանդում եմ նորից դարակը դասավորելու օրինակ ու հասկանում եմ, որ ինձ պետք չի եւ ազատվում եմ այդ ապրանքից եւ զգում եմ տեղամացվել։ Ուրեմն ես մի հատ կենտրոնանամ այս անկյունը դասավորեմ, նայեք այդտեղ քանդել եմ, արդեն կապել եմ, ուրա այնտեղ արդեն քանդրտել, թափատել եմ։ Գնանք այդ հատվածը դասավորեմ, ես այստեղ դնեմ երևի մենաշորերը, որ պետք է դասավորվի այդ ամենքի մեջ, այսպես անենք էլի, ու ես հիմա և այսօրվա գնումները անպայման ցույց կտամ, այստեղ լիքը բան կա, բայց իմ տոպրակի մեջ է, այս հետո ցույց կտամ։ Ուրեմն, օպա, քանի որ գործը չի վերջանալու միևնույնն է, եկեք ես վաղն էլ միևնույնն է, երբ որ արդեն դնենք, վերջացնենք, այդ ժամանակ արդեն էլի կկարգավորեմ, եկեք ասենք, լավ, այստեղ այդքան կարևոր բան չեմ վերցրել իմ, ուղղակի, քանի որ ոտասներ դժվար եմ հագնում, այսպիսի ես չարող եմ ասում, չգիտեմ, իրահաստականում այսպիսի բաներ չարողիկ վերցրեցի, որպեսզի ինձ հարմար լիներ, Ռոբերտոյից ենք վերցրել, որ թելիկները չեմ կարողանում արդեն կամ թողքս, այս իմ համար, ու այստեղ մի քանի պուտուր քիչ վերցրեցինք, որպեսզի հետո գնանք էլի գնումներ անենք ու չկենտրոնանանք մեկ խանութի վրա, քանի որ ուրիշ գործեր կար, այսպես այդ գույցի ենք վերցրել, 3 հատ ինքը մեջը, ինչ էր անունը, օկայդից, եթե ոսկով կարդում եմ օբայբի, ոսկով օկայդ, այդ պուջուրի պապան գնաց ու ընտրեց իրա շորերի պուջուր տեսակը, այսպիսի շալվարիկ, այսպես փափուկ մատերիալի, հուսամ իհարկե փոքր չի լինի, կամ գոնե մի քանի օր կհագնի, այ պուջուր դինիսիկը լինեք ինչ լավն է ուղղակի, ինքը այսպես ոնց որ քյուտ, շատ քյուտ է երևում, իսկը կոնիթ այստեղ ժակետիկ, պուջուրիկ, ու այս շրապ մենք վերցրել ենք 3 ամսեկանի համար, քանի որ այդ խանութում շատ
այսպես ասած մալամերկա էր։ Մեկ ինչ գիտե։ Իր շալվարիկի, նու միասին չեն էլ համադրել էին։ Ու ասեմ, իդեպ էս հետևից է բացվում, որ ավելի հեշտ է երեխային հագցնելը։ Опа։ Էս, այս մեկը երկարաթև ենք վերցրել, հա։ Ինչ լավ։ Այսա։ Մեր ուջուր գնումները արդեն սկսվել են, կարելի ասել։ Այնքան բան կա անելու, ուղղակի դեռ իմ պայուսակը պետքա դասավորեմ, որը իհարկե ցույց կտամ, ինձ թվում է ապագա մայրիկներին կամ հենց հղիներին, ովքեր նոր են, իրենց էլ կհետաքրի, ես էլ եմ նոր այնպես չի, որ 1000 տարի մայր եմ եղել, ես էլ նոր պետքա իմանամ, հետաքրքրվեմ ինչ է պետքա գնեմ, ու երբ որ գնեմ, կկիսվեմ ձեզ հետ, թե իմ պայուսակը ոնց եմ դասավորում, կամ ինչերը մեջը դնելու, ինչ պետքա տանեմ հետս, ապայս, ինչև եմ, լեսի ուրեմն ինձ թվում է կարելի է համադրել սա սրա հետ, օրինակ, սա սրա հետ, իր ժակետիկով, ու տարբերալն էլ, ոյ չգիտեմ, ես արդեն այսպես ասած խելագարվում եմ։ Իսկ թվում է կգնենք մնացած բաներն էլ ինչ որ կվերցնենք ոչ թե շատ, քանի որ իր տատիկը բերելու է իրեն նվերներ դրսից ու շատ բան մեզ սկզբի ժամանակ պետք չի, որպեսզի գոնե օգտագործենք, հետո կլվանանք, բայց դա արդեն ուշ։ Կլվանանք, կպատրաստենք, կհարդուկենք ու այս դարակը իրանն է։ Սկսենք դարակը հակառակ կողմն է, դարակի մեջ դասավորել իր շորիկները, մնացած բաները։ Բայց հիմա դեռ չեմ ուզում այդ ամեն ինչի անցնեմ։ Համ ուզում եմ սաղ շտապ անեմ, համ չեմ ուզում, որ հետաքրքիր պահերը մնա էլի, ոչ թե վերջում էսպես ուղղակի նստեմ սպասեմ, բայց բաներ կա, որ պետքա շտապել ու հա, քանի ասացի շտապել ասեմ, ովքեր ում հետաքրքիր է իհարկե, երբ որ ցանկանաք 3D անեք, 3D-ն են սովորական էխոյից բացի, որ ֆոտո է լինում երեխայի դեմքը կամ ընդհանուր եթե ուզում եք տեսնեք, 3D-ի ժամանակ անպայման մինչ 29-30 շաբաթական անպայման ձեր բժշկին ասեք, որովհետև փաստորեն 27-28 շաբաթականում գոնե այդ արդեն ընկնում է վերջի ժամանակները պետքա անեք, որովհետև էլ դեմքը չի երևում, ոչ թե դեմքը չի երևում, արդեն խանգարում է, այսպես ասած, ավելի դժվար է լինում անելը ու այդպես ես գիտեի, կարդացել էի էջերով, որ սրոկը, այսպես ասած, պետքա մեծ լինի, որ կարենանք 3D անենք ու դեմք տեսնենք, բայց փաստորեն սխալվել էի, սխալ ինֆո էի ստացել, ամեն դեպքում, ովքեր որ ցանկանում են ունենան 3D ֆոտո անպայման բժշկին ասեն եւ չսպասեն շատ սրոկը մեծ հանկարծ չլինի, որտեղ չեն կարողանա նկարել։ Դե ինչ ավարտենք մեր վլոգը այսօրվա ու կհանդիպենք մյուս վլոգում։ Bye bye։